Այս երեգո դերոջ շնորհքով կշարունակենք Եփեսացիներու թուղթի սերդողությունը չորրորդ գլուխ չորրորդ համարեն մեկ մարմին ու մեկ հոգի ինչպես կանչվեցաք ձեր գոչումին մեկ հույսովը դերը մեկ է հավատքը մեկ մգրդությունը մեկ է Աստված եւ ամենուն հայրը որ ամենուն վրա ու ամենուն հետ եւ ձեր ամենուն մեջ է Դերորդներ Սուրբ Խոսքին ընթերցումը մեր հոգևոր կյանքերու շինության համար այս երկու համարները 4-6 մեզի ցույց կտան թե հավատացյալներու միության եւ կամ միապանության հիմը ինչ է ինչ բաներու վրա հիմնված մենք միադեղ եկած եւ գմիապանենք այդ ճշմարտություններն է որ այստեղ պիտի ներկայացնե մեզի առաքյալը սակայն փորձենք գարկմը սրբակրություններով սկսել ոմանք այսօր կփորձեն քրիստոնյաներ միապանության եւ միության առաջնորդել ոչ աստվածաշնչական գերբերով եւ միջոցներով օրինակի համար ոմանք կսեն ինչ պետք է վարդապետական սկզբունքները կարևորը երբ մենք իրար կսիրենք իրար կհարգենք այդ է կարևորը ուրիշներ գսեն իքին ամեն ինչի միապանությունը պետք է բահենք այդալ աստվածաշնչական չէ Եվ եթե նայենք առաքյալին առաքյալը 3 գլուխներ դրամատրեց որբեսի հավատացյալներու միապանության հիմը առաջին քայլերը հաստատե եւ երբ գնայինք առաջին 3 գլուխներուն կտեսնենք որ իսկական աստվածաշնչական միության միապանության մեջ վարդապետությունը դեղ ունի եւ կարևորագույն դեղը անոր համար է որ նազովրեցի եկեղեցի գա անոր համար է որ եղբայրության եկեղեցի գա անոր համար է որ ավետարանական եկեղեցի գա անոր համար է որ եղբայրներու եկեղեցի գա Եվ եթե քիչը ձիրը ընթարցագենք, անոր համար է որ լուսավորչական կա, անոր համար է որ կաթոլիկ կա, անոր համար որ աղանդներ կան եւ ձիրը ընթարցակ է։ Եվ բոլոր անոնք որ վարդապետական
ճշմարտություններու գհավադան, անոնք կմեկդեղվին։ Հիմա որքան առողջ վարդապետություն է այդ, դերը գիտե, դերը գտադե եւ գհասկացնե, սակայն առաքյալը ցույց կտա, թե եթե հավատացյալներու միջև միություն մգա, եթե հավատացյալները գմիապանին, իրենց միապանության հիմը լալու է Աստվածաշունչի առողջ վարդապետությունը, որ դերը թրած է եւ առաքյալին եւ առաքյալներու միջոցով մեզի հասած հոգևոր միապանություն։ Եվ զարմանալի օրեն, որ առաքյալ առաջին գլխուն, երկրորդ գլխում մեջ նույնիսկ այս միապանության ագնարգություն չրավ, որբեսի դերոջ արյունով ձախու առնվածներ, հավատացյալներ հասկնան, սորվին եւ այդ առողջ վարդապետության մեջ հաստատվին, որբեսի անգեյետք սորվին, թե միապանությունը ինչպես գրնա ըլլալ, որբեսի հավատացյալներու միապանությունը դերոջի շնորհքով իրականանա, այստեղ 7 դարբեր իրողություններ կներկայացնե մեզի, 7 դարբեր ճշմարտություններ, որոնք եթե ես եւ տուն շիդակ կերպով կհավատանք, մենք միապանված հավատացյալներ ենք։ Եվ անոնց մի առաջինը գսե մեկ մարմին։ Ագնարգությունը ֆիզիկական մարմինին չէ, այլ Քրիստոսի մարմինին։ Երբ մեկ մարմին կգարտանք, որովհետև քանի վարյան վերջ երբոն հասնենք ավելի բացահայտ կրնամսել։ Այս մեկ մարմինին, որ Քրիստոսի մարմինն է, ամեն հավատացյալ այդ մարմինին անդամ է։ Բոլոր դերոջի շնորհքով փրկվածները այդ մարմինին անդամներ են։ Եվ եթե այդպես կհասկնանք, այդպես կհավատանք, ուրեմն եթե ես Քրիստոսի մարմինին անդամ եմ, գողքս նստողնալ անդամ է, ետևը նստողնալ անդամ է, ուրեմն բոլորս նույն մարմինին անդամներ ենք։ Եվ բոլորս միասին մեկ մարմին կգազմենք։ Առաքյալը կարևոր կտեսնե այս եւ այս օրինագին հիման վրա դերը հաստատած է դեղական մարմիններ, որոնց մեկը մենք ենք, դեղական եկեղեցիմը, եւ նույն սկզբունքով ինչպես որ մենք դիեզերական եկեղեցի, ինչպես Քրիստոսի անդեսանելի մարմինին անդամներ ենք, նաև դերը մեզի դված է արիտ, թրած է դեղմը, որ դեղական եկեղեցիմը անդամ ըլանք, դեղական մարմինիմը պատկանինք։
Ժամանակին գային հավատացյալներ, թերևս այսօր ալ կան աշխարհի դարբեր կողմերը, որոնք գսեն, քանի որ ես փրկված եմ եւ դիեզերական եկեղեցի արդեն մաս կգազմեմ, անդամ եմ, ինչ պետք է դեղական մարմինիմը անդամ ըլլալու։ Գերթամ ուր որ գդանին, գերթամ ուր որ գուզեմ։ Նախ ուր որ գերթաս, դերոջը առաջնորդությամբ պետք է երթաս, եւ ուր որ գերթաս պետք է ավետարանի առողջ վարդապետությունը քարոզվի, որովհետեւ սխալ դեղ կացած չլաս։ Եվ պետք է դեղական մարմինիմը անդամ լալ, որբեսի Աստծո քեզի դված շնորհները գարենաս կործածել այդ դեղական մարմինի մեջ, մույս անդամներուն օգտագար ըլլալու եւ ուրիշներու աջման սադարելու։ Աչքը կկործածվի, շատ նպաներու համար, չէ, ոտքը կկործած է աչքը, ցերկը կկործած է աչքը, կկործածվի, այդպես ալ ամեն մեկ հավատացյալ դեղական մարմինի մեջ որպես անդամ կործածվելու է, ձույլ անդամալույց անդամ դեղական եկեղեցի մեջ հիվանդակին երևույթ է։ Եթե դերը քեզի թրած է դեղմը, կնշանակե, որ այդ դեղվույն մեջ թուն փամը գրնաս ընել։ Եվ դեղական մարմինի անդամները միասին գաջին, միասին գմեծնան, միասին դերոջը փարքին համար կկործեն։ Երկրորդ ճշմարտությունը, որ կներկայացնեմ, մեկ մարմին ըսել է ետք, գսե մեկ հոգի։ Մեկ հոգի առաքյալը գսե, որ նույն Սուրբ հոգին է, որ գփնագի ծեր մեջ, ով Եփեսոսի հավատացյալներ, նույն հոգին է։ Եթե նույն հոգին է, որ իմ մեջս քու մեջդ գփնագի, կնշանակե, որ մենք դերոջմով իրարու գբատկանինք։ Այս կհիշե, որովհետև կամաց այս միտքը պիտի զարգացնե եւ մեզի պիտի առաջնորդե դալու, թե մենք մեկ դեր ունենք, մեկ Աստված հայր ունենք։ Վերջավորության հոմ պիտի հասցնե։ Այդպես է, որ դերոջը շնորհքով առաքյալը այս միտքը կզարգացնե։ Եվ Սուրբ Հոգի ներկայությունը հավատացյալին կյանքի մեջ անհրաժեշտություն է, եթե ոչ Սուրբ Հոգին մեր մեջը չեր թրվեր։ Սուրբ Հոգին իմ մեջս է, քու մեջդ է, որովհետև կարևոր է։ Առանց Սուրբ Հոգիին հոգևոր կյանք կարելի չէ ապրել, որովհետև ինքն է սորվեցնողը, ինքն է բացադրողը,
ինքն է մեզի ցույց տվողը, սխալը, ճիշտը, չարը, փարին այդ զանազանելու եւ որպես հավատացյալներ ապրելու շնորհքը կարողությունը տվողը Սուրբ Հոգին ինքն է։ Եվ եթե գարտացեր ենք Եփեսացիներու թուղթը քոնե 12 անգամներ Սուրբ Հոգին ագնարգություն գա այս նամակի մեջ։ Երորդ ճշմարտությունը, որ կներկայացնե, մեկ հույս կսե, սակայն այս հույսը ծեր գոչումին համեմատ։ Մեկ հույս, ինչ հույս ունի հավատացյալը, ինչ հույս ունի եկեղեցին, մեկ հույս ունի։ Մեկ հույսը դերոջը փարավոր քալուստն է, անոր վերաթարցն է։ Եկեղեցին հույսը դերն է, դերոջը վերաթարցը իր եկեղեցին համար։ Եվ ասիգա հույսը չէ, որ ժամանակի ընթացքին կփոխվի, հույսը չէ, որ մարդկային հույսերու պես է, որ գրնա իրականանալ կամ ոչ, ինչ ալլա այս հույսը պիտի իրականանա, որովհետև դերոջը զավակներուն աբական է, իմ աբակաս է, քու աբակատ, այս մեկ հույսը պիտի իրականանա։ Եվ այս հույսի իրականացման համար խոստումը Սուրբ Հոգին է, որ ունենք։ Սուրբ Հոգին գաբացուցե, որ այս խոստումը, որ դրված է հավատացյալին, դերոջը վերաթարնալու խոստումը պիտի իրականանա։ Աբացույցը Սուրբ Հոգին ներկայությունն է հավատացյալին կյանքի մեջ։ Առաքյալը գսե թե եթե հավատացյալը գիտակցի մեկ մարմինի քոյության ու հոգիով գքալե գաբրի եւ գսպասե դերոջը վերաթարցին, անիգա անպայման խաղաղություն ընող հավատացյալը պիտի ըլլա եւ ոչ թե խնդիրներ հարուցանող։ Չորրորդ գսե մեկ դերը մեկ է։ Փրկիչ եւ դեր։ Երբեմն հավատացյալներ գխորին, որ այս երկու բառերը փոխադարձաբար գործածվի, ամեն մեկը դարբեր նշանակություն, արբեր բացատրություն ունի։ Շատերու համար Տեր Հիսուս փրկիչ է, սակայն դեր չէ։ Եվ հոս, երբ գսե մեկ դեր, գագնարգե Դեր Հիսուս Քրիստոսի, այն դիրոջ, որ քեզի եւ ինձի համար մերավ, այն դիրոջ,
որ քեզի եւ ինձի համար գաբրի եւ այն դիրոջ որ քեզի եւ ինձի համար գրգին պիտի քա Դեստես դերոջը բոլոր կորձերը քեզի համար է ինձի համար է բոլորը գադարեց քեզի եւ ինձի համար Ասոր մեջ գգայանա եւ պետք է գարենանք ամեն մեկը տեսնել թե դերը եկեղեցին այս սկանչելի մարմինը գազմելու համար որքան արժեք տվավ Երևակայ է ինձի պես ամբիդան մեկը դերոջը մարմինին անդամ է Քեզի պես մեկը դերը թրած է գենթանի քար ըլլալու եկեղեցին մեջ Ինչպես ասի շատ մահավատացյալներու կյանքի մեջ Հիսուս Քրիստոս փրկիչ եղած է բայց ոմանք դժվարություն ունին ասելու թե իմ դերս է Դեր կնշանակե ամեն բանի դեր Չեմ գրնար ասել, որ Հիսուս Քրիստոս իմ դերս է, սակայն գսեմ իրեն այս բաներուն չմոդենաս չտրպնաս։ Եթե իմ դերս է, ամեն բանին, ինչ որ իմ կյանքիս մեջ գաբ ունի, առնչություն ունի, այդ բոլորին դերն է։ Եվ այսօր շատ մահավատացյալներ անբդուղ գլան, որովհետև Հիսուս Քրիստոս իրենց դերը չէ։ Փրկիչն է, փրկված են, բայց լման հանձնված ըլլալու այդ փորձառությունը իրենց մեջ կբաքսի։ Դագավին երկրի աշխարհի Չվաններու, բարաններու հետ գապված վիճակ ունին։ Եթե կորձադերմը աշխատանքի մեջ կորձին դերն է, այդ կորձի ժամերուն գրնաս իր ուզածեն ուրիշ պամը ընել։ Մանավանդ այս օրերուն, ամիջապես կսե, մենք քեզի պետք չունենք այլևս։ Եվ ասիգա աշխարհի նյութական բաներու մեջ է իսկ դեր Հիսուս հավիդենական Աստված հավիդենականության համար քեզի փրկիչ եւ դեր է եւ պետք է այս օրերում մեջ ավելի եւ ավելի Գիտակցենք, որ մեկ դեր մգա։ Եվ եթե այս մեկ դերը ունենալու գիտակցությունը չունենք, մենք միապանությամբ չենք կրնար քալել։ Դարիներ առաջ մեկը հարցուցած է Գանդի հնդիկ այդ հոգևոր մեծ առաջնորդներ, որ վերջիվերջո Հնդկաստանի անկախության մեջ իր արույցի բաժին ունեցավ, մեկը հարցուցած է իրեն, թե Հնդկաստանի մեջ մեծակույն արգելքը ինչ է քրիստոնյաներուն։ Գանդի պատասխանած է, մեծակույն արգելքը քրիստոնյաներն են։ Որտև մեկ դեր ունենալու գիտակցությունը չունին։ Հաջորդը մեկ հավատքն է։ 5-րդ համարի 2-րդը մեկ հավատք։
Առաջին թարու եկեղեցին կճանչնար, կհասկնար, կընդուներ, կաբրեր, կսորվեցներ և կպաշտպաներ այն վարդապետությունը, որ ունեցած են և սորված են։ Եվ այս հիմնական վարդապետություններու համար, եթե հավատացյալներ գուզեն միապանիլ, պետք է աստվածաշնչական հիմնական վարդապետությունները ընդունին։ Եվ բոլոր անոնք, որ այդ հիմնականեն գշեղին, այդ հիմնականը գփոխեն, այդ հիմնականին վրա գավելցնեն, անպայման բաժանումի պատճառ կլան։ Եվ թարերու ընթացքին, երբ եկեղեցին տարբեր քույն, տարբեր ցև, տարբեր մարդկային հաստատություններու վերածված է, որովհետև առողջ հիմնական վարդապետութենեն շատեր տարբեր պատճառներով և գլխավորապես եսի պատճառով հեռացած են։ Մեկը ուզած է քարոզել, որովհետև դվյալ եկեղեցի մեջ երկու քարոզիչի պետք չկա, կացած է իրեն համար զատ եկեղեցի մը սկսած է, զատ ժողովը։ Եսի փարապանությունը վտանգավոր է։ Հաջորդը մգրդությունն է, մեկ մգրդություն։ Տարիներ առաջ պատվելի մետ գխոսեի գսավ թուք հավատացյալի մգրդություն գսե գսավ։ Իսկ Եփեսացիներու մեջ գրված է մեկ մգրդություն։ Ինչ բանի գագնարգ է։ Ըսի տուն ըսե քու դեսագետդ ինչ է, ինչ հասկացած ես։ Ըսավ գագնարգ է մանգա մգրդության։ Ըսի բոլոր անոնք, որ մանուկ եղած ադեն չեմ մգրդված ուրեմն ինչ։ Հագարակ, որ ինք ինձ մե հավագամ մեծ էր և մեծալ է, իրեն ըսի, որ եղբայրըսի, ինչ որ հասկացած ես այդ սխալ է, ասիկա մանգա մգրդության մասին չի խոսիր այստեղ։ Այստեղ, քանի որ մեկ մարմինի մասին գխոսի, կնշանակե, որ ինչ որ դերը Սուրբ Հոգիով մեզ արած է և Հիսուսի մեջ թրած է, մեր փրկության փորձառությամբ, այդ մգրդության է, որ գագնարգ է, ոչ չուրի մգրդության գագնարգ է, ոչ տալ մանգա մգրդության գագնարգ է այս։ Մեկ մգրդությունը, այսինքն դերոջը քորձը քու մեջդ իմ մեջս կատարված է, այսինքն մենք հոգիի մեջ, հոգիի աստեցության դակ ենք, ուրիշ բանի չէ։ Եվ քիչ մնեղվեցավ այս պատվելին ինձ մե։ Եվ ովևէ ադեն, որ մեկը կբացատրե այս մեկ մգրդությունը դարբեր գերբով սխալ է։ Աստվածաշունչի առողջ բացատրութենեն շեղած է։ Երբեմն կան առաջնորդներ, որ Աստվածաշունչի դարբեր խոսքերը իրենց մտածելակերպին, իրենց փիլիսոփայության և իրենց ջարդար խոսակցության գուզեն հարմարցնել։ Շիրակ կերպը այդ է, որ
ամեն մեկս։ Եթե նույնիսկ պիտի արյունենք, Աստծո խոսքին պետք է համաձայն ապրենք եւ ըլլանք։ Ոչ թե Աստծո խոսքը իմ առօրյա ապրելակերպից պետք է հարմարցնեմ, այդ սխալ է։ Եթե Սուրբ Հոգիի մասին ոմանք կխոսին եւ գսեն պետք է մեկը Սուրբ Հոգիով մգրդվի, Ադանք բադվեր ովևէ դեղ չգա, ես չեմ դեսած Աստվածաշունչի մեջ, եթե մեկը դեսած է ինձի թող այդ մասին սորվեցնե, այլ միակ բադվերը որ գա, այդալ գսե 5:18-ի մեջ հոգիով լեցվելու բադվերն է։ Դարիներ առաջ այստեղ են հովիվը Հայաստան գայցել է, հոգեկալստական խումբը, ամերիկացիներ, հայեր եւ այլն, եւ հոն բժշկություն պիտի ունեն, եւ մարզաթաշտը գվարցեն մեծ ժողով, հայտարարություններ եւ այլն, եւ մարզաթաշտի մեջ կսկսին պաշտամուն կնելու եւ հիվանդ մնալ իր մահիջովը միասին փեմը գհանեն։ Եվ այս առաջնորդները դժբախտաբար քանի մատնալ հայեր են, ցերկ կտնեն, գաղոթեն, գբորան, գգանչեն, բժշկություն պիտի ունեն։ Եվ գերեւի դերոջը ծրագրին համաձայն փամը չէր, հաջորդ օրը այդ հիվանդը կմեռնի։ Եվ այնպես կբադահի, որ այս հայ բադվելին այն ադեն լենինական էր Գյումրի գերտա, այդտեղ հոգեկալստական հավատացյալները գսեն, որ եղբայր գսեն տուն, ինչ տեսակ բադվելի ես գսեն, Սուրբ Հոգին չունիս, եգուր գսեն հոս չոքիր, մենք քեզի ցերկ տնենք եւ Սուրբ Հոգին տանք։ Կյանքի մեջ ասանք բաներ ալգա։ Ձիծաղելի, բայց միևնույն ադեն չղայնացուցիչ, որտեղ մարդիկ որքան դերոջը խոսքեն գհերանան։ Դերը մեզ մգրդած է հոգևորաբես, երբ մեզ արած եւ Քրիստոսի մեջ թրած է։ Եվ որ հայրը մեզի գնայի, Քրիստոսի մեջ են գնայի, եւ մեզ գտեսնե գադարյալ, քեղեցիկ, անթերի վիճակի մեջ։ Ասիգա հոգի մգրդությունն է, որ մեր հոգևոր կյանքի փորձառությամբ երբ ծնունդ կունենանք այն ադեն է, որ կգադարվի, սակայն դեղական մարմիններու մեջ, ինչպես մենք դեղական մարմին մնենք, դեղական մարմիններու մեջ կկարոզվի, որ անհատը պետք է այս հոգևոր մգրդություն ունենա։ Այսինքն դերոջը շնորհքով այցելվի եւ փրկվի, նաեւ կկարոզվի, որ փրկվածը հնազանդ ըլլալու է դերոջը խոսքին եւ դերոջը բադվերը գադարելու է ճուրի մգրդությունը ընդունելով։ 7-րդ մեկ է Աստված եւ ամենուն հայրը։ Ոմանք կրդան դարբեր բացադրել, սակայն սխալ կբացադրվի, եթե կարենանք ամիջապես ասել, որ այստեղ երբ կսե ամենուն հայրը
գագնարգե փոլոր մարդկության սխալ բացատրություն գլա այդ ինչու որտեվ այս նամակը ուղղված է եկեղեցին ուղղված է հավատացյալներուն եւ հավատացյալներու միապանությունն է որ պիտի հաստատե եւ պիտի աջեցնե անոր համար է որ այս բոլոր ճշմարտությունները հիշված են եւ երբ կսե ամենուն հայրը այսինքն քուր եղբայրներ բոլոր եկեղեցին գազմողներ ծեր բոլորին հայրն է որբեսի միապանությունը եւ մեգությունը մարմինի անդամներում միջև հաստատե եւ զորացնե այն միտքով է որ այստեղ գհիշե ամենուն հայրը սակայն ոմանք կարնեն գսեն որ բոլոր աշխարհի մարդկության հայրն է եւ այլն բուդդիստալ իսլամնալ ասալ անալ բոլորը գբերեն եւ բոլորին հայրը գնեն այդ առողջ շիդակ մոդեցում չէ սակայն երբ ուշադիր գսերդենք եփեսացիներու թուղթը եւ գտեսնենք եւ պիտի տեսնենք անգամներ Բողոս Արաքյալ գշեշտե Աստծո հայր ըլլալը եւ գտեսնե այդ կարևոր դեղական մարմիններուն համար որ Աստված հայր է 1:3-ի մեջ, 2:18-ի մեջ, 3:14-ի մեջ, 5:20-ի մեջ, բոլորնալ գագնարգե Աստծո հայր ըլլալուն։ Ինչու հայր գոչե, որբեսի ընտանիքի խաղապարը գարենա փոխանցել։ Գուզե ցույց տալ թե հավատացյալները ընտանիք մնեն։ Ընտանիք մը գգազմեն եւ ընտանիք մը առողջ ընտանիք մը հայր գունենա եւ հայր թեև այսօրերուն հայրերու թերը բավական դգարացած բավական շեղած են սակայն ընտանիքի մեջ հայրը գլխավոր թերը եւ դեղը ունի եւ ունենալու է ընտանիքի հոգեվոր վիճակին հոգեվոր գրթության հոգեվոր առաջնորդության հսկելու համար օրինակը լալով եւ գնգան զավակներուն ուղղություն տալով որտեւ Աստված հայրը թրած է այդտեղ ինչպես մենք որպես հավատացյալներ հայր ունենք Աստված մեր հայրն է անոր ներգայությունը անոր ծրագիրը անոր առաջնորդությունը մեզի որպես զավակներ անհրաժեշտ են եթե դերը չարաջնորդ է եթե դերը չդանի Տուն եւ ես տեղը երթալու չենք։ Երբ դերը գարաշնորդ է եւ դերը գդանի հոգ չէ թե ինչ ալլան արկելքները դժվարությունները անոնք մեկ առ մեկ գշոկյացնե Աստված որբեսի իր ծրագիրը քու կյանքիդ մեջ եւ քու միջոցավդ գադարվի իրականացնե Ուրեմն, մենք նույն ընտանիքի զավակներ ենք։ Եվ եթե հորը գսիրենք, չենք կրնար իրար չսիրել։ Իմդի ունենանք, որ միշտ այստեղ, այս համարներում մեջ միապանությունն է, որ գուզե շեշտել։ Եվ միապանության մեջ վարդապետական մակրությունը կարևոր է։ Սակայն երբեմն կբադահի որ այնքան գշեշտենք
վարդապետական մաքրությունը եւ գմորնանք, որ ամեն բան սիրով լալու է։ Եվ որ գսիրես, գլաս երգայնամիտ, գլաս ներող, գլաս համբերող, եւ գհավադաս, որ դերոջը հոգին գկործե, եւ դերը գուզե, որ վարդապետական մաքրությունը եւ սիրո կործելագերբը հավատացյալներու կյանքերում մեջ հավասարակշռված լա, անոր համար է, որ 15-րդ համարի մեջ նույն գլխուն գսե սիրով ճշմարտության հետևելով։ Եկեղեցին առողջ մաքուր վարդապետությամբ սիրով ապրելով գրնա դերոջը ծրագրին համացայն, ոչ թե մարդկային չանքերով, այլ Աստծո խոսքին վրա հիմնված միապանությունը բահել եւ այդ միապանությունը օրհնություն կբերե մեզ ամեն մեկուն։ Այս հորը ներկայությունը, երբ գսե ամենուն հայրը, ամենուն վրա, ամենուն հետ, ամենուն մեջ, հորը ներկայությունը, քիչ մարաջ եղբայրը մը գահարցներ, որ գերթան գվգայեմ ինձի գահարցնեն ասված ինչ էր, անցյալ օրը մեքենայի մը վրա դեսա, որ քրություն մգար, երբեն քրություններ գբշկացնե քեզ, գզայրացնե, երբեմն ալ գուրախանաս գարկմը քրություններ գարտալով, քրությունները մե գսեր, որ ես Աստվածուհիի գհավատամ։ Ես դարօրինակություններ շատ են, եւ պիտի ըլլան, եւ հոս գսե, որ այս Աստվածը որպես հայր ծեր ամենուն մեջ է, ծեր ամենուն հետ է, ծեր ամենուն վրա է։ Ասկե ըսկանչելի ներկայություն իմ հետս, իմ մեջս, իմ վրաս։ Զորացնող, ընկերակցող եւ բահբանող դերը դա, որ հայր Աստծո ներկայությունը ամեն օր եւ ամեն վարյան գարենանք վայելել եւ իր ներկայության մեջ ուրախ եւ զորավոր լանք։ Դերը եթե կյանք տա 7-րդ համարեն կշարունակենք ներկայացող շաբաթ, խնդրենք, որ դերոջը խոսքը անպայման գարթակ, քիչ գարթացեք, բայց գարթացեք։